Այսպես Սոնաջան։ Այսպես։ Անում ես, այո, ոտքդ առաջ, ահա, մեջքդ ուղիղ, օպրես, սկսում ես քայլել։ Գնացինք։ Լավ է։ Շատ լավ է, ահա, բրավո։ Շատ լավ է։ Ես Միս Հայունի սովորեցնում եմ մոդելային քայլվածք Միսկ Շոպլիկին։ Բրավո։ Սոնաջան, ես չգիտեի, դու մի շոպլիկ ես հաղթել։ Շնորհավորում եմ։ Շոպլիկ ինչ է։ Շոպլիկեն ա, որ օճարը վերցնում ես ու Մի հատ հանգստացի Տոմա։ Արենա ջան, շոպլիկը դա մի մարդ ա, ով բոլորի հետ լավ է։ Չեմ հասկանում, դրա մեջ վատ բան կա։ Չէ, ընդհանրապես վատ բան չկա։ Ես էլ եմ բոլորի հետ լավ։ Ես էլ եմ շոպլիկ։ Լսի, միս բոլորի հետ լավ։ Բայց ինչ կա, ինչ ես սովորում այդ քայլվածքը։ Դե ես Սոնային պատրաստում եմ, որպեսզի ինքը մասնակցի մեր գեղեցկության մրցույթին Զարուհի ջան։ ոնց կարող է գեղեցկության մրցույթին մասնակցի մեկը, ով ընդհանուր առմամբ հավի բդի տեսք ունի։ Ու այդ ասում է մարդ, ով ընդհանուր առմամբ կերած հավի բդի տեսք ունի։ Երկու հատ ոսկոր մի կերպ իրար կպցրած։ Հաստատ, ինձ մեկ թվում է, որ Տոման Ղարաբաղից չի, Չինաստանից է։ Էդ ինչի այդ ջրաղաց։ Դե մի տեսակ շատ թքած կպցրած ես, այլ բստրակ։ Մի րոպե, Արենա, բայց գեղեցկության մրցույթի համար մի քիչ սխալ կանդիդատուրա չես ընտրել։ Ինչն է սխալ։ Հա, իմիջիալոց ես արդեն շատ ընտիր քայլում եմ։ Բա ես էլ էդ եմ ասում, Սոնա ջան։ Ընդեղից քայլելով եկար հասար բեմի ծերը։ Ժողովուրդը դեմքդ մոտիկից տեսավ, հետո ինչ ես անելու։ Արենա ջան, մի քիչ կողքերդ ուշադիր նայի։ Այդ կողքը չէ։ Դե, բայց Զարուհի ջան, այսպես ուշադիր որ նայում եմ, Մաշայից էլ մի բան դուրս կգա։ Իհարկե դուրս կգա։ Մաշայից երկու հատ ընտիր աղջիկ դուրս կգա։ Մի հատ բուրի, մի հատ փերի։ Քեզ այնս էլ բարսետկա դուրս կգա։ Արի Արենա, ցույց տո այդ քայլելը Հա, որն է։ Մաշա ջան, այսպես կանգնում ես, ուղիղ, մեջքդ ուղիղ։ Գնացինք։ Ապրես Մաշա ջան։ Ստոպ, մի րոպե։ Շատ լավ է։ Բա որ ես կամազի տորմուզները չպահի, ես դեմին ես տացել ժողովուրդ ինչ անել։ Այդ ոնց որ ընկել ես ուրիշի ջրերը, հա, այ բույոկ։ Մաշա ջան, մի լսի, արի։ Սենց, ուղիղ, գնացինք։ Շատ լավ է, բրավո Մաշա ջան, ընտիր քայլում ես, շատ լավ է։ Շատ լավ է, իհարկե շատ լավ է։ Մենակ մի հարց էլի Մաշա։ Շաուրմանալուց գնալուց այդ քայլվածքդ պարտադիր է։ Տոմ, կարաս մի հատ տնեցիկին զանգես, մի հատ հարց տանք։ Ինչ հարց։ Դե տունը կարող է մեծացնելու մի հատ հարմար նկար կա։ Մի րոպե էլի ժողովուրդ, մի հատ իրար մի կերեք։ Արենա ջան, մի հարց տան պատասխանի էլի։ Եթե դժվար չի։ Ինչ ես այդ երկար ջայլամիտ ոտերը առե եկենք է մեր ասպարես։ Մենք գալիս եք ձեր գեղեցկության մրցույթներին մասնակցում եք։ Զարուհի ջան, դուք չեք էլ կարա։ Այդ ինչի։ Դե, որովհետև դու համաչափահաս ես։ Տոման լղարա, Մաշան տուրուզիկա, իսկ Սոնային էլ ինքներդ ասացիք, որ հավի բդի տեսք ունի։ Բաբան։ Մենք սենց Արենա դեռ չենք ճանաչում։ Պարզվում է, որ դու լավ էլ մարդկանց անուն դնող ես, հա։ Հա, Զարա ջան, ինձ որ հունից հանում են, գիտես ինչ բոլոլակը կանգնացնեն։ Աստված ջան, այս ցիրկը երբ է բացվելու, սրանք վերջապես գործ ունենան։ Ցիրկը չգիտեմ, բայց թոխմախի դռները միշտ բաց են կամեցողների համար։ Բարև վեցմա ջան։ Արենա, Ջանա։ չհասկացա, ինչ է նշանակում վեդմա։ Դե Զարուհին ինձ ասելա վեցմա, այսինքն գեղեցկուհի։ Հա, դե որ Զարուհուն տեսնես կբարևես կասես բարև քնձղ։ Քնձղը ինչ է։
Դու ասա ինքը կհասկանա։ Բայց ես ուզում եմ իմանամ քնձխը ինչ է։ Ցավոք սրտի Արենա ջան, բացի գրիգից ու զարուհուց, ոչ ոք քնձխի իմաստը չի հասկանում։ Ասպասի, Greek ասելով հենց մեր Greek-ը նկատի ունես։ Որ ասեմ հայտնի կոմպոզիտոր Էդվարդ Գրիգը, կհավատաս։ Ինձ զգուշացնում էին, որ ձեզ այդ շատ բարդ է լինելու։ Բայց որ ես աստիճան, Բարի գալուս դժոխք, Արենա։ բայց ինչի ես այդպես ասում, Թամարա ջան։ Ախար դուք բոլորդ այնքան էլ լավն եք։ Ուղղակի դուք կարողանաք տեսնեք այդ լավը։ Հələ մի րոպե էլի Արենա ջան։ Երեխեք չեք զգում օդի մեջ ինչ-որ աղը պակաս է։ Մի վարքյան։ Շարունակի։ Ուղղակի դուք պետք է կարողանաք գնահատել այս կյանքի ամեն մի վայրկյանը, քանի որ կյանքը կարճ է եւ մենք բոլորս էլ արժանի ենք ապրել այն բարության մեջ։ Ախր լեզավորի սիրելը այդքան էլ դժվար չի։ Միայն պետք է կարողանալ բացել ձեր սրտներն ու հոգիները։ Մեկը մյուսի առջև։ Ինչ ես ասում, Մաշա ջան։ Я обращаюсь, не ходи. Այ, դա։ Մաշա, բայց դու շատ մինացին ես։ Ինչի դու։ Շավիր մի քիչ էլ լացել ջրը եղեղա լինելու։ Թող դու վախենալու բան չունես, չոր փայտը չի խորտակվում։ Երեխեք, բայց եկեք իրար չխառնվենք, չէ որ Լուիզան մեր հետ է, ինքը գիտի ջրհեղեղից ոնց բրկվեց, չէ որ ինքը եղել է նոյատապանի վրա։ Աղջիկներ, ասում էի, դուք շատ լավն եք։ Ես արտասվում եք աղջիկներ։ Այդ լավ է, գիտեք։ Այդ նշանակում է, որ դեռ ամեն ինչ կորած չի։ Այդ նշանակում է, որ ձեր հոգիները դեռ ունակ են բարձրանալ վերև, ճախրել վերևում ու բոլոր խնդիրներին ու խնդիրներին նայել վերևից։ Ինչքան ձեր հոգիները վերև են բարձրանում, այնքան այդ խնդիրները ու խնդիրները շատ մանր ու չնչին են երևում։ Ու մի բան էլ եմ ուզում ասել, շատ կարևոր, որ իրականում ձեր այս հուզմունքի ու լացի պատճառը այս երգն է։ Մի հատ անջատեք այս երգը։ Բայց լավ է երգ է։ Ու գնացեք պատրաստվելու։ Արագացրեք։ Գնացի առաջքիսի Կարեն, դու այնքան լավն ես, կար։ Գիտես, անընդհատ բոլորին ուզում եմ պատմեմ, ինչքան դու լավն ես։ Անընդհատ դրա մասին եմ ուզում խոսալ, կար։ Մերսի, Մաշ ջան, դու ես շատ լավը։ Поцелуемся։ Իդի գատովся։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Բարի երեկո, բարի գալուս, Women's Club։ Ամառվա տապից խուսափելու համար առաջարկում ենք զովացուցիչ կոպտեր Stories-ի տեսքով։ Բաղադրության մեջ պոնչ, զիրոյան Եվ իհարկե 3 հյութեղ աղջիկներ ձեր բարձր ծափահարությունների ներքո գնացին։ Stories Edge
Position like a gun, boom, flick, on a dick, make him come quick. I be getting money, if you mad, you a bum chick. Rollie on my wrist, walking lick, diamonds twerk quick. When I do a show, got the crowd doing mosh pits. Bitch, I'm in the six, I ain't never fucked for a feature. Բարի գալուս Women's Club, Բեմուն ծանր հրետանին է հանձինս ինձ և Պուշկեն հանձինս իրանի։ Շնորհակալություն։ Մենք ներկայացնում ենք Story Stage-ը և մի անգամից մեր առաջին story-նով կարա գուշակի, որտև գուշակել կլինի ինձ թվում է։ Զորավարը, այո։ Զորավարը։ Ամենա ժամանակակից էշ զորավարը և ես զինվորը։ Հիմա եկանք։ Այս խոսքերը քեզ համար ինչ որ ասել քեզ համար ինչ որ իմ քալ զինվոր Միշտ ես եմ։ Քանի հոգի կա թշնամու զորքում 150 150 հոգի Բա մեր զորքում 150-ն մեր զորքում 150 300 Արա ասում եմ ջրեղենը կարող եք չտել։ Շնորհակալություն, ես ջրիկ մարդ եմ, այո։ Հաջորդ ստորին ուղղակի ստորի։ Հավը ինչ է անում։ Կոտա ուտում։ Կովը ինչ է անում։ Անում։ Խոզը ինչ է անում։ Խրստում։ Փեղը ինչ է անում։ Ֆուտբոլիստը ինչ է անում։ Գոլ է խփում։ Դե գնա գոլ արա, ոչ չխար, արա, քեզ ինչքան պետք է ես գոլ անեմ։ Շնորհակալություն։ Հա։ Շնորհակալություն։ Շարժվում ենք առաջ, հաջորդ ստորին պատկերացնենք ընտանիքում։ Քեզ բան ունեմ ասելու։ Մաման դավաճանում է քեզ, իսկականից տեսել եմ։ Ոնց դավաճանում է ինձ։ Ում հետ։ Մի հատ սենց բոյով մարդ է, շեկ մազերով, կապույտ աչքերով, դունչը սենց երկար է, ջինս է հագնում ինքը, ջինս է հագնում, տեսել եմ դավաճանում է քեզ մաման։ Հա, էդի քու հերն է, ես մորդ սիրեկան եմ, թող մեր բանտանը քնեն, գնա, ոչ Շնորհակալություն, ամենահոգատար պարկովշիկը։ Խոտո, ախմրջան, խոտո, ցավտան, խոտո։ Խոտ եմ տալի։ Տուր։ Գցի զատնի արի, կողի տակը։ Ինչ ար, հա։ Կողի տակը, դզի, ռուլետ դզի, ուղի։ Մերսի, անեսի։ Մերսի, ցավտանը, մի րոպես պասի ախմրջան։ Դու հոգնած կլնես, ես քեզ կօգնեմ, գնացինք, քշի, ուղի քշի։ Քշի ցավը, քշի, ուղի ցավտան, շատ լավ, քշի։ Կամաց, լադոկները թրծերա։ Լուկա, քշի, լուկա։ Ոտ կարմի լույսա, կանի ցավտան։ Ոնց ես, բրատ, ինչ կա, նորմալ ասա։ Լավ ով է։ Պարկոշիկ։ Հա, լավ։ Հա, բանակի բացես, քշի, կամաց, քշի, գարից եմ ես։ Հոպ, դարձիգեր այնսես, կանջիկ այնսես աշկաշի։ Արա։ Սպասի, ցավը տանեմ, դու նստի, դու հոգնած կնես, ես քո տեղը կանեմ, սպասի։ Պարոն կապիտան, ես եմ մեղավոր, կներեք ստեսում։ Քշի ցավը տանեմ, գնացի, տունենք չէ, քշի, ուղի, գնա,
Կամաս քշել չեմ ասում։ Աչքեր, իզեր խախիտ։ Պարտով կարի, հետա, զադի արի։ Արի զադի։ Շատ հանի մտի առաջ, վсё։ Դիրքավորվի, սպասի ես կբացեմ։ Իջի, դու գորից եսեկի հոգտես կլես, ես քո տեղը կամ։ Էսի ձեզ են քշի։ Հա, մեր շենքն է։ Էսի մեն, արի սիպածես նա, չի, արի ցավտան, արի։ Ախպեր ես կհելնեմ։ Չէ, ցավտան, դու գորից եսեկի, ես քո տեղը կանեմ, արի։ Լիֆտ ունեք։ Հա, ունեմ։ Ես կսխնեմ, մի րոպե։ Որ հարկնա։ 4-րդ։ Ես կսխնեմ։ Բայց սխմել էր արդեն։ Որ դուրնա։ Մեջտեղի։ Մեջտեղի դուր, հա, էսա։ Ես կսխնեմ։ Ծիվ։ Վայ, կյանքս եկելիս։ Գիտես ինչքան է սպասում արի։ Ախպերս մի րոպե, դու գործ ես եկի հոգնած կլնես, ես քո տեղը կանեմ։ Տարավ ձեռիցս։ Շնորհակալություն։ Հաջորդ ստորին պատկերացրեք ամուսինները։ Բացի։ Լիֆ։ Օրեսի շոկորա։ Հաջորդը լավն է, չէ։ Հաջորդը տաքսիում։ Բարև ախպեր ջան։ Բարև։ Ազատ ես։ Ազատ եմ։ Տեքշի մեր տուն։ Հա, բայց ես ձեր տան տեղը չգիտեմ։ Ոնց։ Դու մեր տան տեղը չգիտես։ Չէ։ Դեդևիցս արի։ Եվ մեր վերջին ստորին այլանդակ խնդալու ստորի։ Արա հովս արև կան։ Բապ։ Հաջան, ինչ հալ արա։ Սպասի։ Կաղմասա գալի մեր տուն։ Հա։ Ապորինի զենք տունը պայելու համար։ Ոնց ապորինի զենք պայելու համար։ Արա արխային ինչ զենք, սկի տունը հաշ չկա ուտելու ասպա զենք։ Բապ չէ, բանակի ձողացերվելուց հետս բերել եմ, տմուշկի միշտ պայել եմ։ Ոյ, ոչ կար արա։ Քանդումա տունար է։ Դատեն արա։ Կնի, արի մի բան անենք, թե չէ կարող եմ 5 տարի բան չանենք։ Դիարդի խարրվի ես մտացել եմ ինչ ենք անում։ Հաստա։ Նայ ուրեմն։ Մլիցեքի գալիս են։ Դու դիմավորում ես։ Արանքը ճղում է, մաման գնում է շուտ կոֆեն բերում է, մլիցեքին հյուրասիրում է։ Այդ ընթացքում քուրս արանքը ճղում է, մտնում է սենյակ, տմուշկի միջի զենքը վեգալում է։ Տալիս է ռիտուսը զենքը տալիս է, ես տանում կորցնում եմ։ Հələ մի րոպե։ Ես մլիցեքին դիմավորում եմ։ Մեր հետ կոֆե հյուրասիրում, որը տենց շուստրավատանի շեղի։ Քուրդ զենքը տմբուշկից վերցնում է, տալիս է ընկերուդ մլիցեքին գյուլում է։ Չէ, մլիցեքին չի գյուլում, տապուկերը զենքը վեգալում է, տալիս է ինձ։ Դու մլիցեքին դիմավորում ես, մաման ուսիլով կոֆեն բերում դնում է դեմները, այդ ընթացքում քուրս մտնում է սենյակից տմուշկի միջից զենքը վեգալում է, զարիժատ անտոնա պատոմշկա տալիս է, ռիտուս տալիս է, ես տանում կորցնում եմ։ Այ, հələ սպասի, ես երկրորդ է, սա խառնեցի։ Ես զենքը բերում հյուրասիրում եմ միլիցեքին։ Կոֆեն հանում են Դու կոֆեն ես հյուրասիրում մլիցեքին, դու որ կոֆեն հյուրասիրում ես մլիցեքին, քուրս այդ ընթացքում մտնում է սենյակ, բայց միջև այդ պապան արդեն դիմավորած անում մլիցեքին, քուրս զենքը վեգալում է, տալիս է, ռիտուսը զենքը տալիս է, ես տանում կորցնում եմ։ Արա հասկացանք, ես դիմավորում եմ մլիցեքին, մեր հետ կոֆեն բերում հյուրասիրում է, ասենք թե շեղում է իր ձևով, քուրդ զենքը տմբուշկից վեգալում է, ընկերուի տալիս է ընկերուի զենքը վեգալում է, սամաստրել ալնում։ Չէ, սամաստրել բաբա, դու դիմավորում ես մլիցեքին, մաման այդ ընթացքում կոֆեն բերում է, դնում է մլիցեքի դեմ իրար կմշեմ, այդ ընթացքում քուրս մտնում է սենյակից, դմուշկը բացում է զենքը վեգալում է, դնում է կոֆը բերում է, տալիս է ռիտուսը զենքը տալիս է։ Արա հասկացանք, ես դիմավորում եմ մլիցեքին, մեր կոֆը բերում է շեղում, արա հետո քուրդ վեգալում է, զենքը տմբուշկի տալիս է քրոջը, քուրդ տիրա բացում։ Չէ, բացի ավտոմեքենոյի զենքը վեգալում է, տալիս է այս բացավը, տանը ուժադել ես, դու դիմավորում ես մլիցեքին, մաման կոֆս ես բերում տալիս է, դնում է մլիցեքից հետո քուրս մտնում է սենյակից զենքը վեգալում է, բերում տալիս է, տալիս է, ռիտուս տալիս է, ես տանում կորցնում
ասում եմ։ Յարա հասկացա քո դեպի չեն կարասում ես միլիցին դիմավորում եմ։ Մեր կոֆերի հազով բերեմ քաղցրա դառնա էսին ինչ ասենք թե ցեր։ Տալիսա քուրը ծիխի մտնում է բմբշկի ձենքը վերցնում է։ Տալիսա քրոջը ձենքը, քուրը ձենքը ծախում է Իսրայելի։ Սերժանտ Փստինքյան, ապորինի զենք պայլու կասկածանքով եկել ենք ձեր տուն, ապորինի զենք կա տունը։ Ախպեր տմբուշկի մեջ է բեկալ եք դատ եք ես Story session-ներ ձեզ հրաշալի տրամադրություն։ Այսպիսի դրայվ ու պոզիտիվ, զարայց, տոմայց, կոնայց, պոնչից ու զիրոյանից բանց է ծաղպարություններ, շորակալություն։ Ու մսկավում եկել է ստենդափի ժամանակը, ինչն էլ նշանակում է, բեմը արտակում է գորը, գնացի! Բարի երեկո Women's Club, բարի երեկո։ Նախ սկզբում ուզում եմ ասել, որ ես շատ եմ սիրում Հայաստանը ու հայ ազգին շատ եմ սիրում, մենք իրոք շատ ունիկալ ազգ ենք, եկեք բարձր ծափարենք ինքներս մեզ, հայերին բարձր ծափարենք, որտև այսօր խոսալու եմ հայերի ունիկալության մի կետի մասին, այսպես ասեմ։ Մարդկանց մեծամասնությունը բաժանում է երկու մասի։ Մի մասը ապրում է ուտելու համար, մյուս մասը ուտում է ապրելու համար։ Մենք երևի միակ ազգ հասկացողությունները միացրել ենք իրար։ Մենք ուտում ենք ապրելու համար, բայց ինչի համար ենք ապրում, որ մենք լավ կուշտ փորով մարդավարի հաց ուտենք։ Իրոք մենք հայերս ամեն ինչ կապում ենք ուտելու հետ։ Մենք նույնիսկ մարդուն նկարագրելուց ուտելով ենք նկարագրում, չենք ասում թիկնեղ սենց հաղթանդամ տղամարդեր, ինչ ենք ասում, կերած խմած տղամարդեր, մենք նույնիսկ սերն ենք ուտելով արտահայտում են, որ ուտեմ մռութդ, ուտեմ աչկերդ, ջիգերդ ուտեմ, իսկ երեխեքի դեպքում մի քիչ ներքև ենք իջնում, տուտուզիկը տուտում, ճուճուլիկը տուտում, ու կա դրա կոմբո տարբերակը, ուտեմ եղած չեղածդ, Միջև այդ երեխան դառնում է 7 տարեկան, իրենց տանեցիները սնվում են այդ եղած չեղածով։ Մենք նույնիսկ բացասական երևույթներն ենք նկարագրում ուտելով։ Հայտեղ են ոնց ասում, արմատ նենց ուդար կերա բերնիս, ու հիմնականում այդ ուդարը որտեղ է ուտում, ուրիշ ուտելու տեղեր են, գնացել են ուտել խմելու, մի երկու բան կորցրել են ու վերջում պարզվել է, որ այդտեղ են կերել է քյաբաբ, խորոված, ձուկ ու բերնին։ Մենք այնքան ենք սիրում ուտելիքը, որ երևի միակ ազգն ենք, որ ուտելիքի մասին երգ ունենք ու ուտելիքին դիմավորում ենք այդ օրհներգով։ Խորովածը շատ լավ բան է, ջան, տույ, գացիկ մնացած բառերը կերել են, կարևորը ասվեց, որ խորովածը շատ լավ բան է, մնացածը ում տույն է։ Եվ բացի նրանից, որ մենք ուտող ազգ ենք, մենք նաև շինարար ազգ ենք, դրա համար, որ գնում ենք առիթների, քեֆերի, հարսանիքների, այդ ուտելու պրոցեսը ոնց որ շինարարության պրոցեսին շատ նման է։ Ինչ ենք անում, երբ որ հարսանիքի ենք, ամբողջ օրը ոչ մի բան չենք ուտում, սենց ոնց որ ստամոքսում լավ հիմքը փորում ենք, հենց հասնում ենք զալ, պամիդոր, վարունգ, բիբար, սենց քամած մածունով լավ հիմքը գցում ենք, սենց թարթունի լիմոնադով մի հատ տրամբովկա ենք անում, հետո ստամոքսի պատերը մի հատ հավի լանգետով աբլիցովկա ենք անում ու հետո գալիս է հիմնական մասը, միսը գնաց ալիվեով մի հատ սվաղում ենք, միսը գնաց ալիվեով սվաղում ենք, մի կտոր միս ալիվեով սվաղում ենք ու վերջում մի հատ տորտի կրեմով լավ սյաշկա ենք անում, գնում ենք տուն մի հատ տնական թանով այդ սյաշկի հարթությունը մի հատ ստուգում ենք ու վերջում պարզվում է գիշերը, որ ստամոքսը այդ շինությունը համարում է ապօրինից, քաղաքապետարանի ջերմուկ մագնիշի էքսկավատորները գալիս են ու այդ շինությունը ապամոնտաժում են ունիտար։ Իրոք էլի մենք հայերս ամեն ինչ ուտելիքի հետ ենք ապում, որպեսզի իմ ասածների լրջությունը պատկերացնեք, պատասխանեք մի հատ հարցի։ Վերջի 30 տարվա ընթացքում Հայաստանում ինչ են արել։ Այմա կարակ ասեք, կերել են, բայց մենք իրանց ոնց ենք սպառնում։ Չեք մարսելու։
Ոչ մեկը չեք մարսելու։ Բայց Ժողովուրդ ջան, դա հարց է, կմարսեն թե չէ, այդ մարդիկ օֆշորներում գիտեք ինչ ստամոքսներ ունեն։ Ուտելիքը նաև ինտեգրվել է մեր մշակութային կյանքում։ Ոնց է որ ասենք Ֆրանսիայում կա կահնի կինո փառատոն, Իսպանիայում կա ցլավասկի փառատոն, Ամերիկայում կա երաժշտության փառատոն, Չինաստանում կա սառույցի փառատոն, իսկ Հայաստանում ինչ փառատոններ կան, տոլմի փառատոն, խորովածի փառատոն, ձմերուկի փառատոն։ Ճիշտ է, մենք էլ ունենք կինո փառատոն, բայց ոնց է կոչվում կինո փառատոնը։ Ոսկե ծիրան, էլի ուտելու հետ է կապված, էլի ուտելիքը ծիրան, որ ուտում ես կորիզը չես գցում, ջարդում ես մեջինն էլ ես հանում ես, ուտելը ամեն տեղ կա։ Մենք Հայաստանի տարածքներն էլ ենք ուտելիքով նկարագրում, ոնց է որ Գյումրին է ուրում են կովի քյալեն է, եթե գավառնա գաթանա, Արցախնա ժինգալով հացն է, թվում է թե մայրաքաղաքը, որ պետք է ուտելիքի հետ չկապեն, բայց մարզի բնակիչները երևանցիներին ոնց են ասում, բիբար կրծող, էլի ուտելիքի հետ է կապված, ամեն ինչ ուտելիքով ենք նկարագրում։ Նույնիսկ տարվա ամենակարևոր տոնը, նոր տարին, ոնց է որ աշխարհում նոր տարին է զարդարանքներ են, ուրախ տրամադրություն, ձմեր պապի, նվերներ, իսկ մեր մոտ ոնց է, ախպերս նոր տարում որոշել եմ սեղանին հաշ չդնեմ տենց շատ։ Լուրջ ես ասում, օրը սարև, նայ ուտելիքի համար երթում է ուտում։ Մենք երթում ենք ուտում, երթում ուտելուց բացի քֆուր ենք ուտում։ Ինչի է հայերենում կոչվում քֆուր ուտել։ Կարա ինչ չէ քֆուր ուրիշ ձև ասենք քֆուր արտաբերել, քֆուր բարձրաձայնել, բայց չէ անպայման քֆուր ուտել։ Քֆուր ուտելուց ավելի վատ արտահայտություն էլ կա հայերենում։ Ուտող, ուրացող։ Մենք նույնիսկ ասացվածքներ ունենք ուտելու հետ կապված, որտեղ հաց այնտեղ կա։ Աղն է կերել մատաղը, էշն ինչ գիտի, նուշն ինչ բան է, նուշն ու էշը կապել ենք իրար, որ ինչ-որ բան հասկացնենք ուտելով։ Մենք մարդը ինչ գիտի, նուշն ինչ բան է, նուշի գները տեսել եք։ Մենք նույնիսկ գրազ գալն ենք կապում ուտելու հետ, մենք ինչի վրա ենք գրազ գալիս։ Գարի վրա։ Գրազ են գալիս մի հատ սեղան իրա թաշախուստով, մենք նույնիսկ սիրունությունն ենք նկարագրում ուտելով։ Ախպերը տիշ սիրուն աղջիկերը, չուտես չխմես պրոստը նայես։ Մենք վատ բաներն ու սպառնալիքներն էլ ենք ուտելիքով նկարագրում են, որ գլխից էդ մեծ կերել։ Երիքի կերտում են, մի հատ նկարագրում են ինչքան, գլխից մեծ։ Ինչի մասին է խոսքը, մարդը մանում է, մենք քելեղ ենք ուտում։ Մենք նույնիսկ ուտելիքի շրջանառություն ունենք, միսը կերանք, ոսկորը չենք գցում, ուղարկում ենք բարեկամի շունը ուտի։ Նույնիսկ խաշը, որ ձմեռվա ուտելիքա, ցուրտ ժամանակվա ուտելիքա, ամառվա կեսին բարձանում ենք արագացի գագաթ, որ ցուրտ լինի խաշ ուտենք։ Դրսի բարեկամների միշտ ինչ ենք ուղարկում։ Բաստուրմա, սուջուկ, թթու լավաշ, սովորական լավաշ, ուտելիք։ Մենք շենք ունենք նույնիսկ ուտելիքի տեսքով։ Կրծած կուկուռուզը, որ արդեն կրծած էր, վերջում ինչ արին այդ շենքը, քանդին կերան, այդ շենքն է կերան։ Ինչ ենք մենք հայերս այդքան շատ սիրում iPhone, որտեվ խնձորա ու կերած, Քիմ Քարդաշյանին ինչ ենք այդքան շատ սիրում, որտեվ թուզա ու դեղց։ Մեզ տպավորություն է, որ մեզ հայերից ուտելուց բացի ուրիշ բան պետք չի, մենք նույնիսկ դրա համար ճաշատեսակ ենք հորինել ու անունը ինչ ենք դրել, կեր ու սուս։ Սովետի ժամանակ նույնիսկ արտահայտություն կար, բգի բոլշևիկ, այն իշխանական կուսակցությունը, որ անընդհատ ուտում էր։ Սովետը վերացավ, բայց բգի բոլշևիկ արտահայտությունը մնաց, որտեղ բոլորը վախենում էին ասային բգի հանրապետական։ Ու երևի վերջում երկու հոգի նստած իմ ասում է տեսակ, ոնց լավ կերծրեց բեմից ու հանրապետականի մոմենտը, մնում է մարսի, էլի ուտելու հետ է կապված։ Ու այս ամեն ինչը մեր մոտ գալիս է մանկությունից, որտեղ փոքր ժամանակ մեզ միշտ ասում են, հաց կերել ես, հաց կեր, կեր թե չէ կլցնեմ գլխիդ, նայ չի թափում, լցնում է գլխին։ Միջև վերջ կեր, որ կնիկը սիրուն լինի, խափում էին, որ ուտենք, մեր տատիները միջև հիմա մեզ ասում են, հաց կերել ես, հոսովաշ ես։ Ինձ թվում է նես տպավորություն է, որ եթե ես մի օր ընկնեմ ավտոյի տակ, զանգեմ տատին, ասեմ, տատ ընկել եմ ավտոյի տակ, տատին կասի, «Էդ հեչ, հաց կերել ես, բալես, հաց կերել ես», ասեմ, «Հա, տատի, հաց կերել եմ», ասում եմ, «Մեկ ավտոյով ինձ խփել է»։ Խփել է ավտոյով, բա ինքը բալես այդ խփողը հաց կերել է, կերած է։ Այսքան մենք սիրում ենք ուտելը, հայերս սիրում ենք ուտելու process-ը, բայց ուտելու անունների նորմալ տեղեր էլ չունենք։ Մենք կրեատիվ անուններ չենք սիրում։ Պրոստը Գագոյի մոտ։
Սերոփի մոտ, Վզգոյի մոտ, հետքանը հերիքա որ հասկանանք ուտելու տեղա։ Լավա Հայաստանում չկան հասարակացներ, պատկերացնում եք անունները ինչ կլներ։ Անուլի վրա, Մարինկայի տակ, լավա չկա դեղատուն Մարինկայից առաջ կամ հետո, չգիտենք Մարինկան պրինցիպի ով է։ Մեզ հայերիս համար ուտելը այսքան կարևոր է, մենք այսքան շատ տեղ ենք տալիս ուտելուն, բայց հենց բանը հասնում է բուն պրոցեսին, մենք ուտել բառը ընդհանրապես չենք օգտագործում։ Ոնց ենք ասում։ Մենք կարող է քյաբաբ ներս անենք, մենք աղբորս այդ խորովս տոպկենք, մենք կարող է փոխենք սևառակ ներս անենք։ Այսօրվա համար այսքանը, իսկ ես ձեզ բոլորիդ նկարանումից հետո հրավիրում եմ կոֆե ծվսնելու։ Շնորհակալություն Գոր Women's Club-ի համար։ Եվս մեկ անգամ պետք է խնդրեմ, որպեսզի մեր հյուրերը ծափարեն, որովհետև մեզ մոտ այսօր կրկին հյուր է Go Travel տուրիստական ընկերության հիմնադիր եւ տնօրեն Լիանա Սահակյան, բարի գալուս Women's Club, կրկին բարի գալուս Լիանա։ Նորից բարև։ Չարենցյան, ես այնքան եմ ձեզ մոտ հյուր եղել, որ ես ինձ հարազատ տանն եմ զգում։ Շնորհակալ եմ։ Դու մեր ակումբից ես։ Մենք էլ ձեր տուրիստական գործակալությունից։ Շնորհակալ եմ։ Որ ալիքը միացնենք տելևիզորով։ Մենք երեք բարի նախագիծ նախաձեռնության շուրջ տեղի ունեցավ 3 բարեգործական համերգ, բազմաթիվ մարդիկ էին ներկա, սկիզբը 3 տրվեց։ Խնդրեմ Լիանա ջան։ Քանի որ Չարենց ջան դու հենց կարևոր մասնակցություն ես ունեցել այդ դերում Women's Club-ի հետ, բոլորին շնորհակալ եմ, չեմ կարող նորից ու նորից շնորհակալ չլինել, որովհետև հենց ամենասկզբից Women's-ի ողջ թիմը մեզ հետ էր, Հանձինս Վլադի, որի համար եկեք ծափարենք, շատ շնորհակալ եմ ձեզ։ Եվ կուզեի նշել 2 կազմակերպություններ, որոնք առաջին պայմանից պատրաստական մեզ հետ միացան, դա Holiday Event-ն է, Հանձինես Լիաննայի եւ Հայկի, եւ Բահագնի ռեստորանը, Արտուրի, Սիմոնի եւ Էդուարդի։ Նրանց նույնպես շատ շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ։ Դե Լիանա ջան, ինչ տեղի ունեցավ 3 կարճ ու ամփոփենք ու շարունակենք։ Լավ, 3 տեղի ունեցավ բարեգործական երեկո, բարի նախագիծ, որը ուղղված էր Զատիկավանի 17 երեխաներին օգնություն ցուցաբերելու համար։ Մենք այդ օրը հավաքեցինք 3,463,000 դրամ։ Բրավո։ Բացի այդ գումարից նաև շատ նվերներ եղան երեխաներին տարբեր խաղալիքների, հագուստների տեսքով եւ սառնարաններ, լվացքի մեքենաներ նրանց կյանքը հեշտացնելու համար։ Հոյակապ նախաձեռնություն եւս շնորհակալություն բոլոր բարի մարդկանց, շնորհակալություն, ովքեր աջակցել են այս նախագծին։ Բայց սա սկիզբն է, չէ, որովհետև տեսա հոլովակը, այս հոլովակը տեղադրված է համ ձեր էջում, Go Travel-ի էջում, Facebook-յան, համ մեր Vitamin Production-ի YouTube-յան էջում։ Ես ուզում եմ որ շարունակական լինի, քանի որ մեկ օգնությունը բավարար չի նրանց համար, նրանք այնքան լուսավոր ու պայծառ են, դուք ինքներդ երեք նրանց հետ շփվեցիք ու ինձ թվում է երեք նրանց համար ոչ թե կարևոր էր այդ նվերները, այլ այդ հոգատար շփումը, որ եղավ հենց Women's-ի կողմից եւ հայտնի երգիչ-երգչուհիների համար։ Երեխաները շատ լավն են եւ ինչու եմ ես շատ խոսում Զատիկավանից, որտեղ իրոք 2 ամիս է ես անընդհատ իրենց մասին եմ խոսում, իրանք ինձ շատ հարազատ են դարձել։ Ու ուզում եմ որ շարունակական լինի, երբ որ բարի ինչ-որ բան ես անում, մեկ անգամով չվերջանա, մենք հետո ամփոփիչ կասենք ինչեր են գնել նրանց համար, կներկայացնենք, բայց հիմա ով տեսնում է, ուշ չէ, կարող է միանալ, որովհետև այդ 3 միլիոնը կարա դառնա 10 միլիոն, 15 միլիոն եւ նրանց կյանքը զգալիորեն մենք փոխենք։ Շնորհակալ եմ շատ։ Իսկականից Համոզված եք, որ այդպես էլ կլինի։ Ձեզ էլ շնորհակալություն մի խոսքով բոլորին, ասա Գրիգոր։ Իսկականից ես ուզում եմ ասել, որ երեք ես էլ եմ ներկա եղել, ինչպես բոլորս Women's-ից ու տպավորությունները այդ երեխաների հետ շփվելուց ֆանտաստիկ էին, որովհետև այն ինչը որ զգում էիր անհնար էր փոխանցել ու այդ իրանց ժպիտները, այդ իրանց ուրախությունները ինձ թվում է ամենակարևորն են եւս մեկ անգամ ամենաջերմ ծափարությունները բոլոր այն մարդկանց, ովքեր աջակցել են եւ դեռ կաջակցեն։ Մերսի շատ։ Շնորհակալ եմ։ Ձեր նախագծին էլ երկար ընթացք։ Իհարկե թող նենց լինի, որ մի օր գա այդ նախագիծը ոչ մեկին պետք չլինի։ Ես միայն ուրախ կլինեմ։ Այո, բայց թող հասնի իր նպատակին մինչև վերջ։ Շնորհակալություն եւս մեկ անգամ բոլորին մաղթում ենք բարձր ու հրաշալի տրամադրություն։
Դե սիրելի հանդիսատես, մեր վերջին լավ համարն ենք ձեզ այս պահին ներկայացնելու, շատ սիրված կարելի է արդեն ասել էջ, եկել է ժամանակը ձեր երաժշտական ականջը սղոցելու։ Նրա ձայնի ելևէջները այնքան զրնգուն են, որ հասնում են դեպի տիեզերք եւ մարդկությանը վերադառնում կարկուտի տեսքով։ Էսմերալդա Պապիկյան ու Քնձղ TV, ձեր բարձր ծափարությունների ներքո։ Գնացինք։ Ողջույն գիշերը զուգարան գնալուց են սպատական աշկը տելևիզորի վրա գցած մեր միակ հեռուստադիտող։ Եթե դու հենց հիմա հետ ես տալիս քո հեռուստացույցի էկրանի վրա, դա նշանակում է, որ միացել ես Քնձղ TV-ին ու դիտում ես երաժշտական աղբարկղ բռնի ու ոչ թավշյա հաղորդումը։ Բարի երեկո, պատրաստվեք դանդաղ մահի։ Այսօր ինչպես միշտ մեր տաղավարում հյուրընկալվել ու տաղավարը աղտոտել է բանաստեղծ եւ երգահան Մեսրոպ Վարդանյանի ապօրինի դուստրերից ամենաապօրինին։ Նորին եզություն Էսմերալդա Պապիկյան։ Գնա արդեն անընդհատ վերում ես անընդհատ արդեն գիտեմ ճամփեն գնա Все люди как люди, а я эшитаха. Գրիկ? Այս երկը ձայնա գրիկ? Փոքրիկ զեղում էր ուղղակի, մտածում էի կարող է ենթատեքստը չհասկանամ, բայց լավ էլ հասկացավ զալը։ Բայց խոհանոցում ավելի լավ էին հասկանում։ Երկ գազելի մեջ տեղի ունեցած իմ սիրավեպի մասին։ Էդ ինչից է որ անծանոթ տղա սիրտը կարծես հավանում է քեզ ու երբ շարժվում է գազելը մեղմի ես շատ ուսուլով մոտենում եմ քեզ Էդ ինչից է որ ձերքս մեղավոր թրջունի նման Շատ քիվ գազելում ջախրում է օդում Էդ ինչից է որ անծանոթ տղա իմ ձերքը ասես մոտենում է քեզ Ինչու ես այդքան խորոտիկ մի բան ասեմ չես հավատա ես բդում եմ քեզ մի բան ասեմ չես հավատա արդեն բդել եմ քեզ Քնձղ TV մենք բդում ենք ձեր ուղեղները Վերջերս ոստիկանությունը խուզարկություն է կատարել եւ Էսմերալդա Պապիկյանի բնակարանից հայտնաբերել է խոշոր չափի դեղնականաչավուն զանգված։ Փորձաքննությունը պարզել է, որ դա հենց Էսմերալդա Պապիկյանն է։ Գիտեք ինչ կա, երբ ամուսինս խոպանում էր, ոչ մի կոպեկ ինձ չէր ուղարկում։ Ոչ մի գումար, ոչ մի ռուբլի, ոչ մի պեսո, մի կոպեկ պեսոնի չեմ որ չէր ուղարկում։ Եվ ես այդ ամենը տեսամ, գժվամ ու այս երգը զռամ։ Չի հերիքում, ոչ մի կոպեկ չի հերիքում։ Սովասարավ, նիսյայի տակ եմ ես ճռում։ Չեն հերիքում գրոշները դից, որ ուղարկում ես խոպանից 20 տարին նույն պալտոն եմ ես հագնում նորիկ կանչիր կամոտ գելենջիկ ճանաչում ես սարդանիկ քեզ մոտ կգամ քայլելով սողալով ազելով կապրենք թեկուզ երեքով չի երիքում ինձ ու Տանյային ուժերը քո
Ատոմային ռումբի պայթյունի հետևանքով հարվածային ալիքը կարող է հասնել մինչև 400 կիլոմետրի։ Քնձղ TV, մենք կզծրած ունենք ատոմային ռումբի։ Քչերը գիտեն, այո, քչերը գիտեն Էսմերալդա Պապիկյանին։ 25 տարեկանում Էսմերալդան դարձել է մարմնավաճառուհի։ Այնուհետև հիշելով, որ նրան այլ կերպ են դաստիարակել, չի վերցրել գումարը։ Ծաղելու։ Ինչ է կրճվում։ Ուրեմն, գիտեք ինչ կա, մի հատ շատ գեղեցիկ շորիկ էի տեսել, ամուսնուս խնդրեցի, որ առնի ինձ համար, բայց ինքը չառավ այդ սկուպո ժմոտի ծնունդը չառավ ինձ համար։ Ես այդ ամենը տեսամ, կաթխան ու այս երգը ճպցրամ։ Սիրեցի ես մի հատ շորիկ, բայց դու ինչ առար, գինը տեսար ու այդ պահից դու ինձ դարձար օտար, թաքուն հիմա հակատակից, հանցակասան, թափով թռնում եմ ես մոլից։ Հետ չբռնվեցի։ Էսմերալդա Պապիկյանի մայրը մանուկ հասակում փրկել է նրա կյանքը, խղճալով եւ վերջին պահին ծուռ կրակելով։ Էսմերալդա Պապիկյանը ապրում էր ծնողների հետ, սակայն մայրը չդիմացավ եւ հեռացավ ընտանիքից։ Էսմերալդայի հայրը տուն բերեց սիրուհուն եւ նրանք շարունակեցին ապրել երեքով, այնուհետեւ հայրը չդիմացավ եւ լքեց ընտանիքը։ Այժմ Էսմերալդան ապրում է հոր սիրուհու հետ։ Եվ Հայաստանի հավաքականի մասին։ Մի քիչ ռևերը բարձրացրեք։ Ահալսիր դուրեք վիեմ իմ խաղի, գիքսերը իմ, փուստերը իմ, էլ չեմ կարող ձգել, էլ ուշ չկա, ածին չեմ խփել, իմ պատճառով պենալ են մեզ դրել, էլ ինձ հանկարծ պաշ չտակ, պաշտպաններից ես վախենում եմ, դարպասի մոտ խառնվում եմ, էլ ինձ հանկարծ գնդակ չտակ, սուդյային բոլորը մոռանում են, սաղ ստադիոնը ինձ գոռում ա, ռաց։ Քնձղ TV մեզ նայում են քաղաքի բոլոր էլիտար մոմ թափողները։ Էսմերալդա Պապիկյանը սեռական հարաբերություններից հետո պարտադիր լոգանք է ընդունում։ Հիշեցնեմ, որ Էսմերալդան դեռ կույս է։ Դպրոցում ստուգումներ կատարելու ընթացքում բժիշկները Էսմերալդայից դասարանի ոչիլի գլխից գտել են տարատեսակ Էսմերալդա Պապիկյաններ։ Ինչքան որ գուժուն ես վանիկ, գլխի թավքել ես ապարիկ, թել ես ու արաղի հետ, դիվան ես դու քշում հավետ, ինչքան որ ես համբերեցի, Սյաներդ ես փակեցի, երաշխավոր քեզ կանգնեցի, սև ցուցակում հայտնվեցի, քանի թավով չեմ տվել քո բերանի, դիվանից քեզ վերանի, որ հարկադիրը մեզ տնից չհանի, սերը մեր օր հասական է վանիկ, հոգիս կերար գրավ դրիր մատանիս, ու վերադառնալիս, մտարտազին ու հարկարապարատին, մինչև վերջին թումբանը տասին, Երեք տարի առաջ Էսմերալդա Պապիկյանը դատապարտվել է 7 տարով մեծ քրոջը արաբներին վաճառելուց հետո ՀԴՄ չտրամադրելու համար։
Մի անգամ Էսմերալդա Պապիկյանը բաժանվել է իր ընկերոջից եւ այրել է դեպի սիրտը տանող բոլոր կամուրջները, դրանով վնասելով սիրտ-անոթային համակարգը։ Երկրամն էր մի քիչ վնասվել, ինչև է դա։ Գիտեք ինչ կա, ես այդպիսի շաբաթ չկա, որ հարսանիքների հրավիրված չլինեմ։ Նու հրավիրվածը մի քիչ ուռճացված է ասված, սողոսկած չլինեմ։ Հերթական հարսանիքների մեկի ժամանակ մի դեպք տեսամ, այդ դեպքը վերցրեցի երկսարկամ ու այս երգը խզարամ։ Աննման էր ու ճոխ սեղանը, մի անգամից բացվեց իմ վերանը, Գյորմամիշի նման ամեն ինչ թափեցի, վրից գինի կոնյակ թափով դուրս վազեցի, աննման էր ու ճոխ սեղանը, մի անգամից բացվեց իմ վերանը, Գյորմամիշի նման ամեն ինչ թափեցի, վրից գինի կոնյակ թափով դուրս վազեցի։ Թեք ուզեք մեջ կսպրտեք հետ տամ, թեք ազատ լինորից հետ գամ, իչնաչիչ կտրատարկեմ, գնամ պես ուզախորդեմ, ամենա լավս, էդ չասեմ, ինչ եղատ, հա? Դե ինչ հերթական անգամ մեր հաղորդումը հավարտում է լավատեսական նոտայով։ Կհանդիպենք հաջորդ անգամ ձեր բոլորի ինադուր։ Մերսի։ Զարա! Գրիգ եւ Զարա եւս մեկ անգամ ծափարենք։ Իսկ մենք շարունակում ենք սիրով շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թեղենիս ին հյուրանոցային համալիրին, որը գտնվում է Ծաղկաձորում։ Շնորհակալություն ենք հայտնում Zara, New Yorker, Quiz, Accessorize խանութ սրահներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թադեոսյան Լոնդոն խանութ սրահին, որը գտնվում է Հյուսիսային պողոտայում։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների նրբագեղ դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Մելինե Beauty Salon-ին մեր աղջիկների միշտ յուրահատուկ սաներվածքը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գաբաջյանին։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ ժամը 9-ին Շանթի եթերում։